Բարև ձեզ։ Մի տեսակ ուրիշ բան էի պատրաստել երևի սկզբից, բայց այս քննարկումը լսելուց թույլ տվեք խոսեմ հենց լրատվամիջոցների հեղինակության մասին։ Կարծես մենք իրանց բարի, այսինքն սովորական դարձած հոսքերում էլ ասում ենք ընդդիմադիր իշխանամ հետ, այսպես հենց ծվենցել ենք անում, մերոնքա կանա, ձերոնքա կանա։ Ցանկացած ուժեղ պետություն կայուն լրատվական դաշտ կլինի, եթե լրատվամիջոցը լինի ինքնաբավ կառույց, թե ֆինանսապես, թե քաղաքական իր համակրանքներից բավական ազատ կարող է ունենալ, բայց դա չի կարող լինել այդքան ուղղորդիչ, որ մենք այսպես միանգամից ասենք ընդդիմադիր է կամ իշխանամետ է։ Ի վերջո, եթե ասում ենք ընդդիմադիր, այստեղ նույնիսկ հնչեց մարդ, ընդդիմադիր մարդ արտահայտությունը մի քիչ անհասկանալի է դա էլ, որովհետև արդյոք ընդդիմադիրը միշտ ամեն ինչին, թե որոշ հարցերում կարող է համընկնել ուրիշ կազմակերպությունների հետ, թե դա այսպես ընդմիշտ էս խարանա, միշտ պետք է մի բան պաշտպանես կամ մի բան քարկոծես, հա։ Ես ինքս լրագրող եմ, շատ լավ հասկանում եմ դաշտի գրված եւ չգրված խաղի կանոնները, եւ իսկապես վստահ եմ, որ ցանկացած փոփոխություն գալիս է այդ ինքնաբավությունից, որևէ ծնումա պատասխանատվություն, կախյալ որևիցե մարդ լրատվամիջոց, հա, պատիվ չի բերում, այսպես ասեմ։ Բնականաբար հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը իր լիազորություններով չի կարող ազդել ողջ աուդիովիզուալ բովանդակության վրա և լրատվամիջոցների վրա, քանի որ բավական նեղ գործառույթ ունի վերահսկելու և արտոնագրել տրամադրելու վերգետնյա հեռարձակում ունեցող հեռուստաընկերություններին և ռադիո ընկերություններին, որոնք բավական քիչ տոկոս են կազմում իրականում այն ինֆորմացիոն հոսքերի, որոնք մենք ապրում ենք։ Եվ շատ լավ կլինի մենք այդ ընդունենք, որ ինֆորմացիան արդեն ոչ թե այդ խողովակն է, որ կարելի է փակել, բացել, ուղղորդել, այլ այդ մեր միջավայրն է։ Ուզենք թե չուզենք, մենք այդտեղ ենք ապրում, մենք շնչում ենք, արտաշնչում ենք, արտադրում, սպառում ենք և փոխանակում ենք։ Եվ այդ վերաբերմունքից որպես միջավայրի լրատվության կփոխվի շատ բան։ Դա այդպես մեծ մի հատ էկոհամակարգ կհամարվի, որ ոչ միայն բովանդակության վրա ազդելու, կամ օրենքներով սաստելու, կամ խրախուսելու, պատժելու, այլ իրականում այդ կապերը տեսնելու։ Մենք այստեղ խոսեցինք մի քանի օր առաջ, անգամ այդ աուդիովիզուալ բովանդակության մեջ է ներառվում այն արձանները, որը մենք տեսնում ենք, այն գովազդային վահանակները, որի հետ շփվում ենք ամեն օր քաղաքում քայլերում, բոլոր ուղերձներ են։ Եվ այդ բոլոր այդ մեծ աղմուկի մեջ մեզ սուզում են, մոլորեցնել, և շատ հաճելի բան է իրականում մտնել քաոսի մեջ ու ավելացնել քո ձայնը այդ քաոսում։ Քեզ թվում է դու դրանով քեզ արժևորում ես։ Եթե թույլ տաք, ես դրանով սահմանափակվեմ, ես սպասեմ ձեր հարցերի, շնորհակալություն։